Քանի որ այսօրվա մեր դասը ֆիզիկական եւ քիմիական երևույթներն է, մենք կփորձենք իրականացնել եւս մեկ փորձ, բայց այս անգամ ֆիզիկական երևույթն ապացուցող փորձ։ Փորձի համար կանչենք տղաներին՝ Ռաֆիկ եւ Սերգեյ, մի փոքր արագ երեխեք։ Փորձենք կատարել ապակե ձողի ծռումը։ Նախն փորձին անցնելը ինձ հիշեցրեք, ինչ ֆիզիկական երևույթներ գիտեք, ապա մոմի հարվելը, սառույցի հարվելը, ջրի գոլորշիանը, ջրի երամը։ Իսկ դու ջրի բոլոր ագրեգատային վիճակները վիճակների փոփոխությունը կոչվում է ֆիզիկական երևույթ։ Դրանք բոլորը ֆիզիկական երևույթներ են։ Շատ լավ։ Փորձենք վառել սպիրտայրոցը, այնուհետև կանցնենք մեր փորձին։ Քանի որ դուք ձեր ասած բոլոր փորձերը կատարել եք, այսօր կկատարենք ապակե ձողի ծռումը։ Նախ ապակե ձողը տաքացնում ենք։ Իսկ ինչ ես ամբողջությամբ տաքացնում, Սերգե, ամբողջ ձողը։ Ամբողջ ձողը որպեսի ջերմությունը շարժի, որպեսի ջերմությունը հավասարապես բաշխվի, քանի որ ապակե ձողը հնարավոր է կոտրվի, չէ՞, միանգամից տաք մասի վրա պահելով սպիրտայրոցի մի քիչ էլ շարժի ու կարծում եմ արդեն կարելի է պահել անմիջապես կենտրոնական մասը։ Լավ։ Տաքանալով ապակին հասնելով որոշակի ջերմաստիճանի, ինքը արդեն փափկում է եւ ձեռքով ուղակի մեծ ջանք չգործադրելով, պարզապես ձեռքով մենք կարող ենք ապակե ձողը ծռել եւ կատարել մի քիչ ներքև պահի։ Կատարենք ֆիզիկական երևույթ։ Թող լավ տաքանա, որպեսի փորձը իրագործվի։ Հա։ Փորձենք։ Ինձ թվում է արդեն ինքը ծրվեց, արագացրու, քանի չի սարճել։ Սեղմի։ Մի քիչ էլ պայ կրակի վրա, լավ, արդեն փոխեցիր ձևը, պահի։ Տեսնում եք երեխաներ, ապակե ձողը ուղիղ էր։ Կարող ես հենց կրակի վրա զգուշ ձեռքերիցդ ուղակի փորձել ծռել ներքև։